Առաջին օրը մենք շտապեցինք շուկա և գնեցինք մեծ ճամփրուկներ, որովհետև մեր ունեցած ճամփրուկներում այս ամենը ինչ տեսնում եք, խցկելը պարզապես հնարավոր չէր։ ՀԱ 1973 թվականին կառուցված Բոսֆորի կամուրջը, որ միացնում է Ստամբուլի եվրոպական մայրցամաքը ասիականին, մեզ տարավ Չամլջա դեպեսի, ուր 876 ֆիթ բարձրությունից հիացանք Բոսֆորի նեղուցով և աշխարհի միակ քաղաք, որ բաժանված է երկու մայրցամաքների միջև Ստամբուլի դիրքով։ Օսմանյան թուրքերը պոլիսը գրավեցին 1453-ին։ Սուլթան Մեհմեդ II-ը 1461-ին Բուրսայի արքեպիսկոպոս Հովակիմին ճանաչեց որպես Օսմանյան կայսրության արևելյան ուղափառ քրիստոնյա հպատակների պատրիարք։ Մեր հայոց պատրիարքարանը այսօր։ Նրան դեմ դիմաց Բեժյան ազգային վարժարանը և նրա կողքին պատրիարքական աթորանիստ Սուրբ Մայրամաստվածածին հայոց եկեղեցին։ Մտաֆյանի մշակույթի գետոն նենք, ասիգա 1828 թվականի իվար, պագյար, երկու տարի առաջ նորակություն եղավ և երկու ֆակտոր ունի, հեմ եկեղեցի, հեմ մշակույթի գետոն, 5 հատ եկեղեցի կա աս տաղի մեջը, ասիգա երրորդն է Սուրբ Հարութի եկեղեցի, Հարութին Ամիրա Բեզյանը, Բեզյանին իր Մարմինը հանգչում է այստեղ։ Այնադեն Օսմանյան կայսրության երկրորդ Մահմուդին հետ շատ ընկերացում է եղար։ Այո։ Այնադեն ուրես գսեգոր, գպնդրեգոր կայսրմանը, ես եղեցի եմ գսեգոր, այնադեն անդաղը բարգիս, անդաղը
تغییر گسگور. آنیگه همه چیدوک شو شو دیکمه کره گسگور فرمان میگه کره گور. از سعی بی تغییر سل و آن دغدغه یه مرز زدنه خاص ک تغییر گور. بازه یه سرپرگیش یه از وارجرانه یه از یه گرفتی نام پختی. ایر های رئیسند دوگوسوف کماره ایر کربانه وجرره. استرما هینکر ارتیه گرسینه سرپاچی هزارینار اینیسون میچف هزارینار اینیسون تواگانلرون سرپاچی گرسی لالو کورزاز وزه اینیسون تواگانن ورچی سراح لالو کورزازن کور ماداغ نرو امو سوتن نرو هزار و تارو واتسون هنگین بدوچان کغمیز هیسون هزار کاراکوسی متر تاراتسک هتکاتسویتز های همانکین այս գերեզմանատան համար այստեղ թաղված են հասարակական գործիչներ, կրթական մշակներ, արվեստագետներ, բանաստեղծներ, գրագետներ, իրավագետներ եւ այլն։ Արևելյան կողմն աշխարհի խաղաղություն թողրլա, արևմտյան կողմն աշխարհի բերյություն թողրլա, հյուսիսային կողմն աշխարհի առատություն թողրլա, հարավային կողմն աշխարհի պտղաբերում թողրլա. Դոլմա բաղջե, Օսմանյան Սուլթանների պալատ, կարոցվել է 1853-ին Աբդուլ Մեջիդ առաջին Սուլթանի համար, շինարարությունը սկսել է ճարտարապետ Կարապետ Բալյանը, շարունակել ու ավարտին է հասցրել նրավորդին Գաբրիել Բալյանը. Չրաղան պալատը կարոցել է Սուլթան Աբդուլազիզը 1867 թվին, ճարտարապետներն են Նիկողոս Բալյանն ու իր երկու որդիները, Հակոբ և Սարգիս Բալյանները։ Այժմ այն բավականին սուխ հյուրանոց է, գիշերը $16,000. 1872-ին Սուլթան Աբդուլազիզը Գալատասարայ կղզին որպես պարգև հանձնեց ճարտարապետ Սարգիս Բալյանին, որը կառուցեց 3 հարկանի առանձնատուն։ Հովանես Այվազովսկին, որ հաճախ էր այցելում, այստեղ կղզում նկարեց մի քանի ծովանկարներ և նվիրեց Սուլթանին։ Այդ գլուխ գործոցները հիմա դոլմա բաղջեյում են։ Ստամբուլի ասիական կողմում, Բոսֆորի կամրջի հյուսիսում, Սարգիս և Հակոբ Բալյանները կառուցեցին Բեյլեր Բեյ պալատը։ Բեյլեր Բեյ, արքաների արքա։ Չյուլելի թրքական առաջին զինվորական դպրոցը կառուցվել է 1845-ին Ստամբուլի ասիական կողմում, ճարտարապետը նորից Կարապետ Բալյանն է։ ին Բոսֆորի նեղուցը հսկելու նպատակով Սուլթան Մեհմեդ II-ը կառուցեց Ռումելի Բերթը ընդամենը 4 ամսում։ Բոսֆորի երկրորդ կամուրջը Սուլթան Մեհմեդի անվան կառուցվել է 1988-ին։ Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցի Ենիքիոյի թաղամասում։ Սուրբ Պողոս Էրմենի կաթոլիկ քիլիսեսի Բյուկ դերե թաղամասում։ Բիզանտական ադենը շմված ակվադակ, որ լեներեն անձևի չուրը գվասցն էին դեպո գլլար բեյազիտին հոնդավը գետրոնը։ Իսպանյայի ալդրանի շտարսին։
un kapandı koçuyoruz tabi. Hazarin artasını hingin aistek, Sultan Bayezid-i Herabarakum, թրքական կառավարությունը կախաղան բարձրացրեց սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության 20 հայ ազգային գործիչների։ Այցելեցինք հայ մեծ ճարտարապետ Միմար Սինանի գլուխգործոցներից Սուլեյմանիե մզգիթը։ Միմար Սինանը ծնվել է Կեսարիայի գավառ Աղռնաս գյուղում։ Սովորել է Պոլսի քրիստոնյաների, հետագայում նաև զինվորական դպրոցներում։ Ծառայել է որպես սպա, արժանացել է գեներալի աստիճանի։ Նա աշխարհի առաջին հայ գեներալն է։ Միմար Սինանը Օսմանյան կայսրության գլխավոր ճարտարապետն էր 50 տարի։ Նրան են վերագրում շուրջ 360 շինություններ։ Միայն Թուրքիայում նա կառուցել է 131 մզգիթ, 55 դպրոց, 19 դամբարան, 7 գրադարան, 14 մինարետ, 3 հիվանդանոց, 8 կամուրջ, 5 ջրանցույց, 17 քարվանսարայ, 31 պալատ, 35 բաղնիկ եւ այլն։ Վերջապես Միմար Սինանի դամբարանը, որ գտնվում է Սուլեյմանիե մզգիթի մոտ։ Սուլթան Ահմեդի մզգիթը համարվում է Ստամբուլի ամենամեծ և ամենագեղեցիկը։ Այն կառուցվել է 1616-ին Ահմեդ առաջինի պատվերով։ Մզգիթի ճարտարապետը, Սեդևքյար Մեհմեդ աղան, Միմար Սինանի վերջին աշակերտն էր։ Նա պարզապես շարունակել է իր վարպետի գաղափարները, նրան ավելացնելով իր պայծառ, գունավոր ճարտարապետական ոճը։ Այա Սոֆիա։ Այա Սոֆիան Բյուզանդական կայսրության գլխավոր քրիստոնեական տաճարն է, Կոստանտինոպոլսի պատրիարքի նստավայրը։ Այսօրվա տեսքով կառուցվել է 537 թվին Հուստինիանոս առաջին կայսեր նախաձեռնությամբ։ 989 թվի ահեղ երկրաշարժից քանդվում է եկեղեցու արևմտյան գմբեթը։ Բյուզանդիայի կայսեր Բասիլ II-ը հրավիրում է հայ ճարտարապետ Տրթատին, որ արդեն կառուցել էր հրաշալի տաճարներ Անիում, ինչպես Անիի մայր տաճարը, որպեսի նա վերակառուցի Այա Սոֆիայի գմբեթը։ Տրթատը 6 տարում ավարտում է աշխատանքը և 994 թվին եկեղեցին վերաբացվում է։ Այս 4 կղզիներից մեկը, որի վրական աշտարակներ կոչվում է Քնալը Ադա, 1833 թվից այստեղ ապրում է մեծ թվով հայեր։ 1857-ին կառուցեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին և Ներսիսյան դպրոցը։ Կեսարյան նախկինում կոչվում էր Մաժակ։ Ըստ Մովսես Խորենացու, Մաժակ քաղաքը կառուցել է հայոց թագավոր Արամի կուսակալ Մշակը իր անունով, հետագայում անունն աղավաղվել է, դարձել Մաժակ։ 1915-ին Կեսարիայի 70,000 բնակիչներից 20,000-ը հայ էր։ Կար 6 եկեղեցի, դպրոցներ, 5 վարժարան, մանկապարտեզներ։ 1908-ից 1913-ը լույս էին տեսնում Տիգրիս շապատաթերթը, Նոր Սերունդ, Հայեկ թերթերը։ Սա Թալասն է, Կեսարիայի Բևերլի Հիլզը։ Վերևում ամերիկյան որբանոցն է կառուցված հայ որբերի համար։ Հետագայում այն օգտագործվեց որպես դպրոց, ավելի ուշ դարձավ եկեղեցի։ Իսկ Լերալանջին հայկական տներից մնացած հիմքերը միայն։ Մեր եկեղեցու շրջապատում ապրող հայերի տներն էլ չկան։
Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, հայոց եկեղեցի։ Եկեղեցին այս տեսքով կառուցվել է 1855-ին, ճարտարապետն է Կարապետ Բալյանը։ Հազարութարվացունութին եկեղեցուն կից կառուցված Գյումրիշյան վարժարանից մնացել են միայն ավերակներ։ Կեսարիայում է անցկացրել իր մանկությունը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Մինչև հայոց պապ թագավորը Կեսարիայում էին օծվում և օրհնություն ստանում հայ քրիստոնյա կաթողիկոսները։ 302 թվականի սկզբին Գրիգոր Լուսավորիչը 16 նախարարների ուղեկցությամբ և թագավորական հրովարտակով եկավ Կեսարիա ու կատարեց իր եպիսկոպոսական ձեռնադրությունը։ Ջեսերլերնե բորնույն ադենալ ծմեր ադեն հոստերը սկի գեջոնգլա։ Ժայրապոր եկեղեցիների և քարե ժանյակների աշխար Կապադովկիա, որ նշանակում է գեղեցիկ ձիերի երկիր։ Հազարամյակներ առաջ տեղի ունացած ուժգին ժայթքումները տարածքը ծածկել են երկու տեսակ ապարներով, կարծր բազալտով ու փափուկ տուֆով։ Սպիտակավուն ապար, որն առաջացել է հրաբխային մոխրի պնդացումից։ Գետերը, անձրևները և քամիները քայքայել են փափուկ տուֆը, ինչի հետևանքով խոր կիրճեր են առաջացել։ Ժամանակի ընթացքում քարապներից մի քանիսը, որ նայում են դեպի կիրճերը, սկսել են քայքայվել, ինչի հետևանքով գոյացել են անհամար կոնաձև քարասյուներ։ Այս քարանձավներում էին թաքնվում քրիստոնյաները բոլոր իրենց հալածողներից։ Նրանք փորում էին իրենց տները, փոքրիկ եկեղեցիները, պարզապես իրենց թաքստոց քաղաքը և ապրում ահ ու վախի մեջ մինչև քրիստոնեության ընդունվելը։ Հայերը վաղուց են ապրել այստեղ, դեռ այն ժամանակներից, երբ Տիգրան Մեծը կարճ ժամանակով զավթել էր այս անկախ երկիրը։ Հետո բյուզանդական շրջանում, Կիլիկյան Հայաստանի ժամանակներում և դրանից հետո էլ, մինչև 1915 թվականը։ Հիմա հայ մնացել է այս շրջանում։ Ես է երմենի եմ, ասան ամենն է երմենի են։ Ամենի զաղ երմենի են։ Առաջինական կուկան որ Herkese çok çok selam söyleyin diyor.
Սաղ բաժին։ Հոշ կեն։ Սաղ ու։ Լավ ես, ուրախ եք քոս, ինչպես կապրեք։ Մեմնում ուսուն, մտնում ուսուն։ Այո, այո, չոք, չոք։ Չոք, մեմնում, այգեք։ Հայերեն գասկնես, Էրմենի ճանաս։ Ինչ գիտես, կոր ուրեն ես, մե բիլիոսան սոյլով ատ Kapısı Sicilian Gate Kilikya. Welcome to Kilikya. Adana Թուրքիայի 5-րդ քաղաքը 1.700.000 բնակչությամբ Ադանայի մեր Սեյհան հյուրանոցի անմիջապես կողքի բարձրահարկ շենքը կառուցված էր նախկին հայկական գերեզմանոցի տեղում։ Առանց ժամանակ կորցնելու շտապեցինք տեսնելու հին հայկական թաղամասերը։ Կիլիկյան իշխանության հիմքը դրվեց 1080 թվականին Բագրատունիների շարավիղ Ռուբենյանների կողմից։ Մայրաքաղաքը սկզնապես Տարսունն էր, հետագայում Ադանան և վերջիվերջո Սիսը։ 20-րդ դարի սկզբին Ադանայի 45,000 բնակիչների 12,600-ը հայեր, ունեին եկեղեցիներ, դպրոցներ։ Ադանայի հայերը Օսմանյան տիրապետության 300 տարիների ընթացքում դարձել էին թրկախոս և նորաբաց բազմաթիվ հայկական դպրոցների շնորհիվ հայոց լեզուն սկսեց վերակենդանանալ։ 1909 թվականին տեղի ունեցավ Ադանայի հայ բնակչության կոտորած։ Իսկ մեծ եղերնի ժամանակ Ադանայում հայ չմնաց։
Հաջորդ օրը շարունակեցինք պտտվել հայոց թաղերում։ Ըստ տեղի բնակիչների, սա եղել է հայկական դատարան։ Տեղի թուրք բնակիչները անմիջապես կռահելով մեր հայ լինելը, տեղեկություններ էին տալիս, որ ստացել էին իրենց պապերից։ Թաշ Քոպրու Հադրիանոս Կայսերը քարե կամուրջը կառուցել է 2-րդ դարում, որ օգտագործվում է մինչև օրս։ Ադանայի Պարծանք Սաբանջի մզգիթը ևս կառուցվել է հայկական գերեզմանատան տեղում։ Արտաքինից նմանակն է Ստամբուլի Սուլթան Ահմեդ, իսկ ներքինը նմանակը Սելիմիե մզգիթի Միմար Սինանի կառուցած, որ գտնվում է Ադրիանոպոլիսում, Բուլղարիայի սահմանին։ Սեյհան գետի ափին ճաշի ժամանակ ծանոթացանք Ադանայի տուրիզմի ամենակարևոր պաշտոնյաներից Նեսրին Գյոչյանին, որը մեր ճանապարհորդության ողջ ընթացքին անձամբ հետևեց։ Okay? Thank you. Just, you know, my fault to prepare very good meals for you. Yeah. You cannot keep your weight when you go to your country. Bravo Osman. Bravo Osman. Bravo. Alkış yok, cevap yok. Մեր թվարկությունից առաջ 80-ից 70-ական թվերին Տարսոնը մտել է Տիգրան Մեծի հելենիստական պետության մեջ։ Տարսոնը Կիլիկիայի մայրաքաղաքն էր և հայ թագավորների օծման վայրը։ 1198-ին այստեղ տեղի ունեցավ Լևոն II-ի թագադրման արարողությունը։ Սա Սուրբ Պողոս եկեղեցին է, որը վերածվել է թանգարանի։ Տարսոնը քրիստոնեական քարոզիչ Պողոս Առաքյալի ծննդավայրն է։ Նա քարոզել է Երուսաղեմում, Անտիոքում, Կիպրոսում, Հունաստանում, Հռոմում և այլուր, ենթարկվելով բազում հալածանքների։ Starting from the 3rd century AD, Christians living in the area or visiting or passing this area visited the St. Paul's Hall. On the wall, you will see the oldest photograph of this well. Կիլիկիայի արևմտյան դարպաս կամ Կլեոպատրայի դարպասները, ուր հանդիպել են Կլեոպատրան և Մարկոս Անտոնիոսը։ Հռոմի եռապետ Մարկոս Անտոնիոսը Տարսոնը դարձրեց իր պետության մայրաքաղաքը և մեծ շուքով կատարեց հարսանեկան հանդեսը Եգիպտոսի թագուհի Կլեոպատրայի հետ։ Սա Մերսինի Նարլըքյոյի Քերիմ ռեստորանն է։
1914-ին Մերսինը ուներ 12,000 բնակչություն, որից 2,500-ը հայեր։ Կորիկոսը միջնադարյան մեծ նավահանգիստ էր Կիլիկիայում, միջերկրական ծովի ափին, Եվրոպայի և Ասիայի միջև առևտրի կարևոր կենտրոն։ Հայոց արքա Լևոն II-ը Կիլիկյան իշխանության ժամանակ վերանորոգեց նաև Կորիկոսի հռչակավոր բերդը։ Տեղացիները պատմում են, թե Բախտագուշակը հայ միջնադարյան թագավորներից մեկին զգուշացնում է, որ իր դուստրը օձի խայթից է մահանալու։ Թագավորը կառուցում է Կորիկոսի բերդը և աղջկան տեղափոխում կղզի, ապահովելու նրա անվտանգությունը։ Մի օր պալատականները մրգի կողով են ուղարկում արքայի դստերը, և կողովում թաքնված օձը դուրս է գալիս և թունավորում արքայի դստերը։ Կիլիկիայի վերջին մայրաքաղաք Սիս։ Միջնաբերդի տակ է գտնվում Կիլիկիայի ամենահայտնի ռեստորանը, որը հայից խլված առանձնատուն է։ Հարուստ վաճառական Գրիգոր Մջրքյանը 1879-ին կառուցել է այս շքեղ առանձնատունը, որի քարերի մի մասը բերվել է Ֆրանսիայից։ Գրիգոր Էֆենդիի հանդեպ ունեցած նախանձից թրքական իշխանությունները նրան սպանում են հենց իր տան առաջ։ Ականատեսները պատմում են, որ Գրիգորի մայրը այնպես էր ողբում որդումահը, որ նրա ձայնը գիշերային լռության մեջ լսվում էր ամբողջ Սիսում։ Բերդի մոտ մեզ դիմավորեցին դհոլ զուռնայով։ Այստեղ էին թրքական թերթերի լրագրողներ, լուսանկարիչներ։ Հաջորդ օրը թերթերում տպագրվեց նկարազարդ մի հոդված, որի վերնագիրն էր ամերիկալը տուրիստեր գոզանդա դաուլ զուրնա էշլինդե օյնադը։ Սիսում կային մայրաքաղաքին սազական բարձրագույն դպրոցներ, որոնց մեջ մեծ համբավ էր վայելում Ներսես Լամբրոնացու հիմնադրած համալսարանը։ Մլեհ իշխանապետը վերակառուցեց Սիսը և 1173-ին այն հռչակեց Կիլիկյան Հայաստանի մայրաքաղաք։ Հետագայում Լևոն II մեծագործը Սիսը հիմնովին վերակառուցեց, պարսպապատեց արքունի ապարանքներով, աշխարհիկ ու կրոնական շենքերով, պարտեզներով։ Այժմ Սիսում հայեր չկան։ 1915-ին նրանց բոլորին տեղահանեցին։ Հաջն, այժմ կոչվում է Սային Բեյլի։ 1915 թվին Հաջնի 35,000 բնակչությունից 30,000-ը հայեր։ Ունեին 6 եկեղեցի, 6 վարժարան, նրանցից հայտնի էր Սահակ Մեսրոպյանը։ Սուրբ Հակոբ վանքում ունեին գիշերոտիկ վարժարան։ Հայերը զբաղվում էին արհեստներով և առևտրով։ 1915-ի մեծ եղեռնի ժամանակ Հաջնի հայերը բռնությամբ տեղահանվել և աքսորվել են Դերձոր, որտեղ նրանց մեծ մասը զոհվել է։ 1918-ին, երբ Կիլիկիայի վրա հաստատվեց Անտանտայի երկրների հսկողությունը և Թուրքիան զորքերը հանեց այստեղից, Հաջնի նախկին 30,000-ից մոտավորապես 8,000-ը ետ վերադարձան։ Բայց դա երկար չտևեց իհարկե, երբ Ֆրանսիան սկսեց իր զորքերը դուրս բերել Կիլիկիայից,
թուրքերը գրավեցին Անտեպը, Մարաշը, Ուրֆան, Սիսը, Հաջնը, Դաժան, հաշվի հարդար տեսնելով տեղի հայ բնակիչների հետ։ Այստեղ հայկական ոչինչ չի մնացել։ Հաջնի թուրքերը մեզ հրավիրեցին իրենց տները։ Bizim dedelerle niye burada dost olmuşlar, ahbap olmuşlar, birbirlerine yemişler, içmişler? Evet. Gracıoğlu dostu muydu? Kalender dostu muydu? Arem Çavuş dostu muydu? İşte buna benzer şeyler saygı. Benim büyük babam dedelerdi. Yani. Gracıoğlu, Tırtah diyen. Evet, sizin sülale buradan gittikten sonra göksüz çocuğa dönmüşler. Bizim Türkler kazma yapmasını bilmez, kazıyor. Saban derik öküzlerinden tarlaları sürmek için. Sabanın demirini yapan yok. Baltıya yapan yok. Oraya bir şey vermiş, oraya yapan onlar yok. Onlar Ermeniler yapmışlar. Buradan odunları, aletler orada satarlarmış. Paralılarmış, o da yok. Yani öksüz çocuğa dönmüşler sizin dedelerinizle gidip. Bizim büyüklerimiz anlatır bunu yani. Şu evleri sinkiler yaparmış. Ermeniler geldim şuradan. Ev yaparmış, 2 lira, 3 lira, 5 lira. Biz bunlar da sevinirmiş, kendine 5-10 kuruş parasına da gidermiş. Para da yok. Gene siz para sizinkilerde. Sizinkiler ne yaparmış? Bunlar ev, şey, evlerini yaparmış. Dostum şey yap. Benim bahçeye kat. Dostum bana saman getir eşyamı. Dostum benim işte ekini büt. Evet. Biri biriyle evet. Yapmışlar. O gemi sizinkiler gittikten sonra ev yapan da yok. İskenderun çehasats antsank dortyoli chork marsvani kokhkov 20-րդ դարի սկզբին սա փոքրիկ գավառ էր։ Ռուսների կառուցած այս հսկա գործարանը նպաստեց գավառի աճին։ Այսօր Դորդյոլը իր արվարձաններով 152,000 բնակչություն ունի։ Չնայած մեր ուղեկցողը պնդում էր, որ 200,000-ից ավել է։ 1915-ին այստեղ ապրում էր 12,600 հայ։ Aprum er. İskenderun, Aleksandret. Քաղաք Կիլիկիայում միջերկրական ծովի ափին, պատմական հայոց ծոցում. Ալեքսանդրետը հիմնել է Ալեքսանդր Մակեդոնացին մեր թվարկությունից առաջ 4-րդ դարում և կոչել իր անունով. Ահա այստեղ է միակ պահպանված հայոց եկեղեցին։ Քարսուն Մանուկ Էրմենի Կիլիսեսի։ Բացի Քարսուն Մանուկից Իսկենդերունը ուներ ևս մեկ եկեղեցի Սուրբ Խաչ և 4 վարժարաններ, որոնք հիմա գոյություն չունեն։ 1915-ին այստեղ ապրում էր 18,000 հայ, իսկ հիմա Երեսունը ուտնին մերած է, ոպ չուված դերայլ է,
گیدو یک درای پوستری گازه. برش نیست. بزدیک بزدیک پانر گونه گلی. پس بیسکن دوشی چانلی رو، پولو رو چه ده ماستا ماستا ورا بس یارگو هزار کریسونی گر. این گومن شد هنگیستن. هایی تونو چگه پس کریسونی تونو شده. اوتیال درمه یسوس کریستوس آمین. سا چای ماهل لسی کچوخ تاغماسنه او رپروم این مدستوو هایر اینچپس نایف هورس گردستانه آمن اینچ پخواته اسکندرونیت درس گلوچ میکانی رو پیانس حسنگ سوریان آناتولیاین میادسنو گلخاور جانپارین بازمات بلن کاغاک انسیالون بلنی کیرچه اونر اشخراگرکان شد کاره وردیرک Այդ հաշվի առնելով Սուլտան Սուլեյմանը 1535 թվին այստեղ կառուցեց Փարիզ, Քարվանսարայի, Բաղնիկ եւ Մզգիտ, որպեսի անդադար հսկեր տարածքը։ Բելենը կոչվում էր Սուրիայի դարպաս։ Հին գավառից ոչինչ չէր մնացել։ Մեր եկեղեցու եւ զանգակատան մուտքը փակված էր։ Պարսապես մեկը քարե պատ էր շարել ու փակել։ Միակ ճանապարհը երկու թրկական տների կտուրների վրայով էր, եթե իհարկե նրանք թույլ տային։ Բարեբախտաբար նրանք մեզ թույլ տվին, նույնիսկ ուղեկցեցին, զգուշացին այստեղ ապրող օձերի մասին։ Շրջապատի բնակիչները այս սրբավայրը աղբանոց էին դարձրել։ Եվ եթե մոտ ապագայում մենք չտեսնենք նույնիսկ այն, ինչ որ մնացել է այսօր, բոլորովին չեմ զարմանա։ Բելենից բարձրացանք Սովուկոլուկ։ Սովուկոլուկ։ Տաբելայի գրիո՞ւ մսուրես։ Սովուկոլուկ։ Այժմ կոչվում է Գյուզելիայլա։ Այբազյան օտելի, özellikle Այբազյան։ Բոլորապտույտ նեղ ճանապարհներով հասանք Սովուկոլուկի Յոխուշ աշշաղը կամ հայտնի գարաժին յոխուշը։ Երկար ժամանակ այստեղ ապրել են միայն հայեր։ Սա հայկական գյուղ է եղել ժամանակին։ Հիմա հայեր իհարկե չկան։ Ապրում են թուրքեր և կան արաբներ։ Աչին գյուղապետ Սամվել Այվազյանի տունն է։ Մենք ուղիղ բարձրացանք քնալը դեպի հանդիպելու Սովուկ Օլուկի թուրք ուղեկցողին, որին Իսկենդերյունի 40 մանուկ եկեղեցու օգնությամբ գտանք, ավելի շուտ պարոն Գարբիսի ջանքերով։ Ահա քնալը դեպեն, որտեղից հրաշալի էր Իսկենդերյունն ու միջերկրականը։ Դոկտոր Ալթունյանի տունն ու հողատարածքը։ Ladies and gentlemen. Դոկտոր Ալթունյան։ Տեսնում եք նրա ջրի դեպոն, ինչպես իրենք էին անվանել այն ժամանակ։ Իսկ այս ճանապարհը մեզ տարավ դոկտոր Ալթունյանի տուն, որից ցավոք միայն տեղն էր մնացել։
եւ նրա հայտնի լողավազանը, որտեղ մեր ծնողներն ու իրենց սերնդակիցները հաճախ լողացել են, նույնպես քանդված էր։ Դոկտոր Ալթունյանը հաճախ է եկել այստեղ Սուրիայից եւ միշտ էլ օգտակար է եղել տեղի բնակիչներին, անկախ նրանց ազգությունից։ Ահա այստեղ է եղել դոկտորի տունը։ Մի քանի տարի առաջ նրա տան փլատակները դեռ պահպանվում էին։ Բելենա Սովուկոլուկից։ Սովուկոլուկից նկարում ենք Բելենա։ Սեն Աթրնի օրենք Միստր Քենեդի։ Ա, սեն։ Սա անգլիացի Միստր Քենեդիի տունն ու այգին է։ Նա գալիս էր այստեղ ամեն տարի, մի քանի ամսով։ Այս մասը կառուցվել է ավելի ուշ։ Սա հիմա պատկանում է թուրք մեծահարուստի։ Սա էլ նրա եկեղեցին մատուրը, ուր հաճախ ժողովներ էին անում։ Իրանց բալկոնում կանգնած նայում ենք Իսկենդերունին։ Բուդան բաղջելեր էին իներ։ Բիզիմ Սարավյան բրդե աշամշ։ Բիզիմ կիլեր դե։ Սովուկ Օլուկի պարձանք երեք հարգերով կարուցված Ժոզեֆ Այվազյանի հյուրանոցը։ Շատ ցավալի էր տեսնել այդ փառահեղ հյուրանոցը այսպիսի թշվառ վիճակում։ Հյուրանոց, ուր միշտ կառավարական պաշտոնյաներ, դեսպաններ, հայտնի արվեստագետներ են հաճախել։ Վերևի երկու հարկերը լրիվ քանդված են, իսկ մնացածը ոնց որ թե որպես պահեստ էր օգտագործվում։ Համ önümüz İskenderun, onun tam arkasında büyük baca var. Onun arkası dört yol. Demir çelik fabrikası. Ama dört yol görünmüyor. Hayır. Şu çok ileride beyaz binalar var. Oo, dört yol mudur? Dört yol orası. Ayvazyan aslında yani köyün babasıydı. Değerli bir insandı. Çok çok değerli. Kim gelirse gelsin katiyen boş çevirmezdi kendisini. Yedirir, içirir, cebini haçlığında koyar gönderirdi. Halal olsun. Sabahları bizim evde onun bir ön kısmındaydı. Evi de buradaydı. Sabahları kalkar, radyoyu açar, Kur'an-ı Kerim dinlerdi. Erken de kalkar, Kur'an-ı Kerim dinlerdi. İşte en sonunda rahatsızlandı. Siz oğlum vefat etti. Cenazesine gittik. Ermeni Kilisesi'nden kalktı. Efendim. Nerede? İskenderun'da mı? İskenderun'da, evet. Efendim, o Karpiz Bey'in yazıhanesi bitişinde Ermeni Kilisesi var küçük. İşte oradan kalktı. Uğurladık kendisini. Her zaman da rahmet sararız. Her şeysine. Helal olsun. Bir oğlu var, Carlo. Bir kızı vardı, Sonia. Bir de üvey kızı vardı onun İstanbul'da. Üvey kızı vardı. Evet. Esas Carlo kendi. Şimdi. Madamdan. Madamını da tanırım, Ayvazya'nın. İstanbul'da kız işte çok uğraştı. Carlo biraz şey, Sonia biraz rahatsızdı. Hatırlarsan. Ya, duymuştum. O rahatsızdı. Koparamadılar. Devlet istemedi sonra burasını. Sağ ol. Evet. Այստեղ հայկական եկեղեցին է եղել, նրա կողքին բաղնիկը և հացի փուռը։ Բայց եկեք մի պահ ետ գնանք ու տեսնենք մեր հին Սովուկոլուկը։ Աս մեր խեղջ եկեղեցին է Սովուկոլուկի, որ քանդված է։ Ահա մեր դպրոցը, որ կիրակի օրը դառնում էր եկեղեցի։ Եկեղեցին կմնար անդեղը, խեղջ եկեղեցին, աս 1999 էր տալուս։ Նրա կողքին Սարավ Պողոսի բաղնիկը և նրա կողքին էլ հացի փուռը։ Աս է, բաղնիկը մնացեր է, գեսը կացեր էր արդեն, ինչպես գիշեք 1965-ին ատքմպետը դագավին գար վրան, հիմա գես եղած է։ Իսկ հիմա մնացել են միայն հիշողություններ։ Մնաս բարով Սովուկոլուկ, մնաս բարով Իսկենդերուն։
Անցնում ենք թուրք-սուրիական սահմանի մոտով։ Գնում ենք Թուրքիայի միակ հայկական գյուղը, Վաքֆլը։ 1997 թվին Վաքֆում հիմնովին վերակառուցեցին Սուրբ Աստվածածին եկեղեցին, բայց ցավոք դպրոց չունեն։ Բավարար քանակով աշակերտներ չունենալու պատճառով։ Այժմ Վաքֆցի աշակերտները դպրոց են հաճախում 3 մայլ հեռավորության վրա գտնվող Սամանդախ շրջկենտրոնում։ Kaliforniya gabren ire belani urtuq gitser antabi urtuq gitser qayriq chumki de madiri ama ilveli gözün ha ilveli gözün golven zastugun ichpese gabrem ester mer musalleri parparo bak ayo ha shu tanga iste hanges gabren ayo hanges gabren yani aste qalan miqabel goyinin yani men ki aste her Ermeneyin guasen alayr bir dusko gelnen yani kalan akçi yani sıkıntı çunak çok parkası. Sıkıntı çunak. Hayır. Mirant inç aşkatan kıl kız bağız. Yaşaran günem zuvizir. Utayl mı günem biz daha utayl mı andayı pungi panem. Andayı panemiz. Kire meç alayız bu salları hayran kosa. Bir parpa hayran kosa. Biz mık sıkıntı gülen kire meç maktab çıko. Hayran maktab çıko. Maktab çıko. Dobro çıko. Maktab çıko söz mü? Mın kız bir çocuktan çok ayın sorusu. Belhanenin modu gibi. Kani hay gabri hima gyogum? Harir hissim. Harir hissuni içadze? Ha. Yerasun hin dunov, hayrur hissun hokiyov gabri kire meçi. Minak mer negotyunu albranke. Ուրիշ նեգոցիոն չունի, դաջիկները մեզի գահարկեն, մենք քույրի եղբայրի գես բես անոնսիա դմիացին գաբրին, ադեն անոնք մեր կովը, մեր զադիկները դոնելու համար մեր դուները գուկան, գսեմ որ չնոր համոր այսօր ծեր զադիկը եղեր է, ասված գանքերը պաս տղին է, մենք անոնս զադիկներն իրենց դումը գերտանք անոնս գսեն չնոր համոր ծեր զադիկները, Ջիս կսեմ մեր հետ միասին գուլան, մեր հետով։ Գալիս են մեր եկեղեցին։ Ուկան։ Եկեղեցին ահոտելի համար չէ։ Չէ, եթե թաղում լինի։ Այո, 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 այո։ Ուկան, ճաշ, բանը, զանոտ մարտերուն համար գնստա մեզի պես գուլան։ Մեկը մերավ ասելով։ Հանք իստենք, այմը մինակ ավրիլու հանք, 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 Ya, nevet. Yegurur tek musaler. Hele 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 dinoye. John ura John. Yegurur tek musaler. Hele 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 dinoye. Ma beni başına. Ahçina anu net mayram. Hele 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 dinoye. Dam kezi tosma ayram. Hele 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 dinoye. Dam kezi tosma ayram. Hele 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 dinoye. Վաքֆից երևում է միջեր քրականը, իսկ նրա ափի քաղաքը կոչվում է Չևլիկ։ Մուսալերցիները 1915 թվականին Օսմանյան հրոսակներին դիմադրեցին 40 օր։ Այս սարի վրայով իջան դեպիցով և հենց այստեղ էլ սպասում էին նրանց փրկարար նավերը։
Սա էլ մեր հայրենակից Միհրանը, որ ինձ ցանոթացանք Վաքով գյուղում, նրա ռեստորան հյուրանոցն է։ Ահա եւ նա։ Սամանդաղի միջով ենք անցնում։ Այստեղի դպրոցն են գալիս Վաքովի աշակերտները։ Օրոնտես գեդիապին է բազմած Անտիոք քաղաքը։ Անտիոքը հիմնել է Սելևկիոս առաջին Նիկադորը, մեր թվարկությունից առաջ 301 թվին, եւ անվանել իր հոր Անտիոքոսի անունով։ Հայոց արքա Տիգրան II-ը մեր թվարկությունից առաջ 83-ին Ասորիքը նվաճելուց հետո, մեր թվարկությունից առաջ 69-ին Անտիոքը դարձրեց Հայոց պետության հարավային թագավորանիստը։ Մեր թվարկությունից առաջ 64-ից հետո վաղ հռոմեական շրջանում քաղաքի բնակչության թիվը հասել է 400-ից 600 հազարի։ Հաբիբին դեջար մեր built as a church, then converted into a mosque. Just we are passing in front of it. Անտիոքում երկու օր գիշերեցինք Ottoman Palace հյուրանոցում, որը Անտիոքի լավագույն հյուրանոցներից է։ Այն քաղաքի կենտրոնից 5 մայլ դուրս էր։ Նստած հսկայական ազատ տարածության կենտրոնում Օրոնտես գետին շատ մոտ։ Քրքանում մեր նպատակը Սուրբ Գրիգոր Լուրսավորիչ եկեղեցին այցելելն էր եւ մեր խմբից Մանուկ Քյուպելյանի պապական տունը գտնելը, որը շատ հեշտ եղավ։ Այսօրվա քրքանի 3 հարկանի post office-ը Քյուպելյանների 3 հարկանի նախկին տունն էր։ Եվ վերջապես Մանուկը իր կյանքի 60-րդ տարում նկարվեց պապական տան առաջ։ Իսկ տան անմիջապես ետևում մեր եկեղեցին էր։ Այո, դուք ճիշտ եք լսում։ Այս արարողության ձայնը գալիս է այս քանդված եկեղեցուց։ Վերջին անգամ այս եկեղեցում արարողություն եղավ 2004-ին, երբ Լոս Անջելեսից Նուբար և Տիգրանուի մղձի Գևորգյանները այս սրբավայրում Պատրիարքի փոխանորդ Արամ Աթեշյանի գլխավորությամբ կատարեցին իրենց սպասագրությունը։ Եկեք այս սուրբ եկեղեցին օրինավորապես սպասարկելու համար Սուրբ Ամուսնության։ Աստված ստեց միաման և դևական սիրով բարել, երջանիք և խաղան կյանքով խոր ձևության աստրել և անտարան սագիր աջանց։ Գիտեք սակայն։ Անմխիթար վիճակում է եկեղեցին։ Նրա բակի փոքրիկ սենյակներից մեկում ապրում է քրքանցի մի թուրք, որ հետևում է եկեղեցուն, անհամբեր սպասում մյուս հայ այցելուներին, որոնցից շատերը առատորեն գնահատում են իր աշխատանքը։ 12-ից 14-րդ դարերում այն թեպը Կիլիգիո հայ իշխանների դերույթ էր։ Քաղաքը Օսմանյան Թուրքիայում կոչվում էր Այնթաբ, հետագայում Անթեպ, իսկ 1928-ին Թուրքիայի ազգային ժողովը ֆրանսիական զավթիչների դեմ պայքարում անթեպցիների ցուցաբերած հերոսության համար քաղաքը վերանվանեցին Գազիանթեպի, ավելացնելով Գազի, այսինքն Քաչ դիտխոսը, եւ դարձավ Գազիանթեպ, Քաջանթեպ։ Անթեպ Castle built by the Romans as a first time in 2000 years ago in the first century AD became an important castle for the Byzantine Empire, used as a prison and a military base. 7th century AD
The Islamic Arab armies invaded the Gaziantep, captured the city, and rebuilt the some of the towers. At the end, Ottomans used the castle. 1892 թվին Սուրբ Աստվածածին մայր եկեղեցին կառուցել է ճարտարապետ Սարգիս Բալյանը։ 1988-ին ցավոք վերածվել է մզկիթի։ Աջ կողմի մինարետը կառուցված է նախկին զանգակատան վրա։ Իսկ մյուսը բոլորովին նոր է, հիմքից կառուցված։ Ահա տարբերությունը մինարետների։ Ներսի բոլոր զարդապատումները ոչնչացված են, միան խաչերի հետքերը կան։ Մենք զրուցեցինք Մոնլայի հետ։ Şimdi burası ilk 1876 1892 arası 16 yıl inşaatı sürmüş buranın. 16 sene. 1892'den 1917'ye kadar Antep Harbi'ne kadar burası Ermeni Kilisesi, Ermeni Ortodoks. Daha sonra Antep Harbi'nde Ermeniler Fransızlara destek olup Fransızlar da yenilince Ermeniler yani dedeleriniz burayı terk edip gitmişler. Keşke kalaydınız burada. Bak ne güzel bayanlar, ne güzel kızları var evlenirdik diyorum. Ben şaka yapıyorum. Gerçek de öyle yani. Bak sanatı Ermenilerden öğrenmiş bizimkiler. Ne? Ticareti, sanatı, mesleği Ermenilerden, ustalardan öğrenmiş. Ticareti bizimkiler Yahudilerden öğrenmiş. He. Yani şu memleket hepimize yeterdi değil mi? Hepimize yeterdi. Yer altı, yer üstü, denizleri, dört mevsim yaşanıyor. Her şeyi güzel. Evet. 1930'dan 1981'e kadar da burası hapishane. Hapishane, cezaevi. Daha sonra da tabi burası geniş bir bina olduğu için hapishane yapmışlar. Daha sonra da İki yıl bir boş kalıyor. Burayı bir hayır sahibi Adalet Bakanlığı'ndan alıyor. Diyanet İşleri Başkanlığı'na bağışlıyor ve cami olarak. Yani din farklı olabilir, dil farklı olabilir ama insan insan olduğu için sevilmesi lazım. Bu. Այստեղ շատ են հին հայկական տները. Նրանցից մի մասը ձևափոխված, մյուսները անմարդաբնակ և ոմանք էլ պահպանել են իրենց երբեմնի շքեղությունը։ Սա եղել է հարուստ հայի տուն, այդպես էլ կոչում են հարուստ հայի տուն։ Այն թեպում եղել է 6 հայկական եկեղեցի և 17 վարժարան։ Գործել է Կիլիկյան ջեմարանը։ Հրատարակվել է Մենթոր Կիսամսիա հանդեսը։ 1915-ին Անթեպի բնակչությունը 50,000 էր, որից 20,000 հայ էր։ Թուրք ջարդարարները տեղահան արեցին հայերին և քշեցին դեր զորի անապատ։ Գեղեցիկ է Անթեպը, ապսոս ժամանակ չունենք երկար մնալու, բայց ոչինչ, մենք դեռ ետ ենք գալու։ Այսօր ճանապարհ ունենք անցնելու, ունենք շատ սպասելիքներ։ Գնում ենք Զեյթուն։ Զեյթունը Կիլիկիայի հյուսիս արևելքում Տավրոսի սիստեմի մեջ է գտնվում և կոչվում է Կիլիկիայի գահ։ Կիլիկյան թագավորությունը իր անկախությունը կորցնելուց հետո հայերի մի զանգված ապաստանելի այստեղ և ապրել են կիսանկախ վիճակում։ 1862-ին Ազիզ Փաշան 40,000 զորքով հարձակվեց Զեյթունցիների 7,000-անոթ զորախմբի վրա, որ ընդամենը զինված էր պապենական հնավոճ հրացաններով։ Փաշան գրավեց միայն մի քանի հայկական գյուղեր։ Թուրքերը ծանր կորուստներ տվին և դուրս քշվեցին Զեյթունի սահմաններից։ Այստեղ շատ արյուն է թափվել։ Քանլը Քոփրի, արյունոտ կամուրջ։ Հազարավոր հայեր սպանվել ու նետվել են այս կամրջից ցած։
Իպատասխան հայերն էլ արել են նույնը թուրք սպաներին։ 1895-1896 թվերին Զեյթունի ապստամբությունը իպատասխան Համիդյան կոտորածներին ավարտվեց հայերի կատարյալ հաղթանակով և իհարկե արևմտյան երկրների միջամտությամբ։ Զեյթունի գավառի բնակիչների թիվը անցնում էր 20,000-ը։ 1915-16 թվերին զեյթունցիները բռնի տեղահանվեցին և քշվեցին Տերզորի անապատ։ Նրանց մեծ մասը կոտորվեց ճանապարհին։ Այժմ գյուղի անունն է Սուլայմանլը։ Are in the construction on the upper parts of the mountain. Eski Maraş, hemen dağın tam eteklerinde Maraş Kalesi'nin etrafında kurulmuş. Fakat yeni evler gördüğünüz gibi şu anda dağın üst taraflarına. They are not letting too much constructions going on the plain. Մարաշը հայկական տիրապետության շրջանում եղել է եպիսկոպոսանիստ, իսկ 1065 թվին կարճ ժամանակով կաթողիկոսանիստ քաղաք։ Մարաշում հայկական համայնքներն ունեին 12 եկեղեցի, որոնցից 6-ից գործում էին նախակրթական դպրոցներ։ Եղեռնից առաջ Մարաշում բնակվում էին մոտ 20,000 հայեր։ Ուրֆայի ճանապարհին կանգ առանք Եփրատգետի ափին։ Շատ ցավալի էր տեսնել հազարավոր սուրյացի գախտականների գետի ափին, առաջ վրանների տակ, իսկ այժմ գոնե փայտե տնակների մեջ։ Մոտակա քաղաքներում էլ շատ հանդիպեցինք արաբ կանանց և փոքրիկ երեխաների, որ փողոցներում դրամ էին մուրում։ Որքան հայի արյուն է հոսել այս գետում։ Ուրֆան նախկինում կոչվում էր Եդեսիա։ Այստեղ ապրել են հիմնականում հայեր և ասորիներ։ Հայոց Տիգրան Մեծի օրոք Եդեսյան մտել է Հայաստանի գազմի մեջ։ Մեսրոպ Մաշտոցը, հայոց գրերը այստեղ Եդեսիայում է արարել։ Ըստ ավանդության այստեղ է ծնվել այս քարայրում հայր Աբրահամը։ Աբրահամ նշանակում է բազմության հայր։ Ըստ լեգենդի, Բաբելոնի արքա Նիմրոդ Բելը հայր Աբրահամին այրելու համար պատրաստեց մի մեծ խարույկ և Աբրահամին գցեց կրակը։ Աստված Աբրահամի իջած տեղում կրակը վերածում է ջրի, իսկ վառվող փայտածուխները ձկների։ Սա կոչվում է Սուրբ Ձկների ավազան։
1914-ին Ուրֆայի 75,000 բնակչությունից 25,000-ը հայեր էին։ 1915-16-ին քաղաքի բնակչության 40%-ը, այո, ճիշտ լսեցիք, 40%-ը բնաջնջվեց։ Johannes Prodromos Adai Kilisesi Johannes Mrgić Surp Arakelos. Okay, the school. See, today okay. is the Cumhuriyet okay. school. And this is the Armenian Surp Astvatsatsi Cathedral. Cathedral, vor hima dartsel a mask. 457 It was built originally. 457? Yes, by the Bishop Nona. Diyarbakır yoluna, le Diyarbakır yoluna, toydum düştüm toruna, le toydum düştüm toruna. Bu sevdalar boşuna. One of the oldest cities of the southeast part. Always be a capital of the southeast. Always be a very important city in the history. Now we are in the outer part of the new part of the Diyarbakır. As you can see, the high apartment building. Diyarbakır. 332 թվին Կոստանտինոս Մեծ Կայսրը Վերակառուցել է քաղաքի ամրությունները 4.5 մայլ երկարությամբ, 33 ֆիթ բարձրությամբ, 72 աշտարակ եւ 4 դարպասներով եւ դարձրել ռոմեական ռազմակայան։ Հերվում երևում է Տիգրիսկետը, որը այս մասում շատ ծանծաղ է։ Իսկ ավելի հարավում գետի վրա ծկված է հին կամուրջը 10 կամարներով։ Մինչև 20-րդ դարի սկիզբը Դիարբեկերի բնակչության մեծամասնությունը հայեր էին։ Երբ հասանք մեր Սուրբ Կիրակոս եկեղեցին, արդեն ուշ էր, և որոշեցինք առավոտ շուտ ետ վերադառնալ։ In 1915 թվին թուրքերը թնդանոթով պայթեցրին այս զանգակատունը, պայթեցրին, որովհետև այն շրջապատի բոլոր թրքական մզկիտների մինարետներից ավելի բարձր էր։ Հետագայում այն վերակառուցվեց։ Արևը դեռ չէր հասցրել իր ճառագայթներով ճեղկել եկեղեցու խավարը, երբ մենք ներս մտանք։ Եկեղեցում մթություն էր տիրում։ Սպասում էինք Արամին, որ վառի լույսերը։ Մինչ Արամի գալը, եկեղեցու 7 խորանների կենտրոնականից արևն սկսեց շողշողալ ու լուսավորեց ողջ եկեղեցին։ İkinci ismim, yani kimlikte yazılan isim Behçet. Ben 1968 doğumluyum. Diyarbakır,
Lice ve Yünlüce köyüsünden doğmuşum. Kürtçe'de köyün ismi Meley. Kürtçe'den, evet. Benim babam ismi Salih, dedem ismi Ahmet. Ahmet Aronoğlu, Aru Haçkın oğlu. Aru Haçkın? Oğlu. Aru Haçkın oğlu. Evet, Aru Haçkın oğlu. Ben 1990'a kadar Lice köyünden, yani Melek köyü, Yürünce köyünde yaşadım. 91'den sonra Diyarbakır, Sür Gregos Ermeni Kilisesi'ne yerleştim. Ve şu anda da Ermeni Kilisesi'ndeyim. Ve Ermeni Kilisesi'nin vakıf tarafından kiliseye bakıyorum. Temizliği olsun, gelen misafirlerle rehberlik yapıyorum kilisenin içinde. Bizim kilisemiz 1983'e kadar kaldı. 83'ten sonra kimse burada kalmadı. Kalmadığı için bağımsızlıktan kilisemizin çatısı çökmeye başladı. Ta 2009'a kadar, 2009'a tekrar bizim Sür Gregos Ermeni Vakfı kuruldu ve olarımı yaptılar. 2009'dan 2012'ye kadar olarımı yapıldı. 2012'de olarımı bitti. Ve şu anda bizim kilisemiz maddi olarak ihtiyacısı da çok. Firmaya kalan borcumuz bir buçuk eski parayla, Türk parasıyla eski parayla bir buçuk trilyara yakın para, yani 1 milyon dolara yakın para şu anda firmaya borcumuz var. Eğer böyle o aileden Aram Haçun'un Melek köyünde eğer böyle bir Ermeni torunları olsun, kim olursa olsun böyle bir kişi varsa da ben Ermeni Sür Gregos'dayım ve gülmez istiyorlarsa başım gözüm üstünde onları burada bekliyorum ve gelsin tanışalım ve çok da gerçekten akrabamı görmeyi istiyorum. Çok teşekkür ederim. Evet, hocam, sağ ol, Allah razı olsun. Siz de sağ olun. Bari yakın. Bari desen. İnç besek, lave. Şat lave, inç besek, duk inç besek. Lave, şat lave. Şuna geliyorum. Zer anun inçe? Anun it Armen Demirciyan. Armen Demirciyan. Ayo, Lijesiyen, Diklame Gert. Lijesiyen. Xıntırım, patmak mı hiç? Kıç mı gidelim, hayal abi. Türkere nasıl? Ben ismi dedim ya ben. Türkçe ya, Türkçesi. İsmim Armen Demirciyan, kimlikte Abdurrahim geçiyor. Abdurrahim Zoroslan, Liceliyim. Aha. 1960 doğumluyum. Yani Ermeni olduğumu 25 yaşından sonra öğrendim. Oo, bilmiyorsunuz. Bilmiyordum. Bilmiyorum. Yani, annem Müslüman Kürt, babam Ermeni. Adı 25 yaşından sonra araştırmaya başladım yani akrabalarımı aramak için. Yani bazı yerde buldum. New York'ta, Marsilya'da, Hollanda'da buldum yani. Hala da arıyorum ben. Ermenistan bile şey gönderdim yani. Kendi müdüresine. Bazı bilgilerimi gönderdim aile tablosumu. Belki orada bulurum diye. Onun için hala arıyorum ben. Babamın hikayesini anlatayım kısaca. Babam 1915'te 5 yaşındaydı çocuk. 3 tane kardeşi, annesi babası öldürülüyor. O da 5 yaşında olduğu için bir Müslüman Kürt aile, Suni, onu alıp saklıyor. Hmm. İşte onu büyütüyor, işte büyünce de kızını veriyor ona. Müslümanlaştırılıyor. Biz öyle dünyaya geldik, öyle gördük. Yani babam Ermeni, annem Müslüman Kürt. Aha. Liceli. Yani babamı kurtaran ailenin kızı. Ne yapıyorsunuz buradaki lisede? Şu anda ben rezervasyon yeni bittiği için ben bir yıla yakındır buradayım, çalışıyorum. Yani gelen misafirlere tarihi bilgi vermek amacıyla buradayım, görevliyim. Ermeni Vakfı, Sür Gregos Ermeni Vakfı adına buradayım. Ben arkadaşımla beraber burada çalışıyoruz. Aram'la beraber? Evet, çalışıyoruz. İkimiz de liceliyiz. Badarak ne vakit yapıyorsunuz? Badarak... Senede bir gün. Senede bir... İki ya da üç defa yapılıyor bana yumurta bayramı Paskalya'da düzenliyoruz. Yumurta Zadik'te. Zadik'te yapıyoruz. Zadik. Sürp Giragos'un mu? Giragos'un evet. Bir de Sürp Giragos'un yılda bir gün isim günü var 10 Eylül. O bu sene yapıldı. Amerika'dan, Avrupa'dan, Ermenistan din adamları geliyor. Ne kadar adam geliyor? Gelen misafirlerde 2500'e 3000'e yakın insan geliyor buraya. Ya. Burada yemek falan ikram ediliyor. Kavurma, bulgur. Oh. İkram ediliyor. Ne güzel. Çok güzel geçti yani bu sene. Sağ maşallah bile gelmişti buraya. Arime taşıyan.
Arama Taşan geldi İstanbul'dan. Maşalyan gelmişti. Bir de Akaşyan. Akaşyan milletvekili Ermenistan'dan. Ermenistan'dan geldi. Rafi Ovanesyan o gelmişti. Rafi Ovanesyan da geldi. Evet buradaydı. Oo ne güzel. İstiyorsan çanı da çalayım yani aynı kayda. Տիգրիս գերիապին մենք հրաժեշտ տվինք Դիարբեկիրին եւ շարունակեցինք ճանապարհը։ Թուքի սրդում մի խոր վեր քեզ բուժեցիլինի, վասպուրական ու դուշպանեշ դնջեցիլինի, գերի քաղաք խիսախ հայկան, սիտու հոգին դու հայության։ Վան, գնում ենք Վան, որ հիմնադրել է Ուրարտուի թագավոր Սարդուրի առաջինը եւ անվանել Տուշպա։ Հայ գրականության դասական գրող Ռաֆին գրել է. Գալով Վան քաղաք, թեև ծիծաղելի է, բայց պետք է խոստովանեմ, որ իմ ամենամեծ բաղցանքներից մեկն այն էր, որ տեսնեմ Վանա հռչակավոր կատուները։ Բարձրացանք մեր թվարկությունից առաջ 9-7-րդ դարում կառուցված ուրարտական բերդը։ Այստեղ էին կատարում զոհաբերությունները։ Ես կյանքում մեր Վան, են կյանքում դրախտ։ Ինչ հրաշալի տեսարան։ 1915-ին թուրքերը պաշարեցին Այգեստան թաղամասը, ահա այստեղ, ուր կենտրոնացել էին հայերի մեծ մասը։ Երկներ երկին, երկներ երկիր, երկներ եւ ծովն ծիրանի, երկներ ծովուն ուներ եւ սկարմրիկն եղեգնիկ, ընդ եղեգան փող ծուխ ելաներ, ընդ եղեգան փող ոչ ելաներ։ Սաներոր տարի սկզբին Վանում կար 12 եկեղեցիներ։ 1914-ին Վանի 8 ազգային հաստատությունները ունեին 259 ուսուցիչ եւ մոտ 4500 աշակերտ։ 1914-ի վիճակագրական տվյալներով Վանը ուներ 22470 հայ եւ 15000 թուրք։ Հրչակավոր էին Վանի ոսկերիչները, զինագործները, կտավագործները, դարբինները։ Վանի հայերի 50%-ը գրագետ էր։ Այգեստանում, հայկական Այգեստանում էին գտնվում անգլիական, պարսկական, ռուսական և ֆրանսիական հյուպատոսարանները։ Սուրբ Խաչ հայ առաքելական եկեղեցին Աղթամար կղզում կառուցվել է 10-րդ դարում Վասպուրականի իշխան Գագիկ Արծրունու պատվերով։ Նրա ճարտարապետն էր քանդակագործ եւ նկարիչ Մանվելը։
çok severler. Yapmayı çok severler. Teşekkür ederim Ali. O da yansın. Աստվածաշնչի թեմաներով հորմնականդակների վրա պատկերված է Ադամի և Եվայի առասպելը, Արարումից մինչև դրախտից արտաքսումը, Թադեոս Առաքյալը, Գրիգոր Լուսավորիչը, Արծրունյաց տան եպիսկոպոսները, Խաղողի մշակման ողջ ընթացքը. Տարի համբարձման և վարդավարի գիշերը Վանա միջաբերդից ոչ հեռու գտնվող Ագռավո քարը բացվում է։ Մհերը դուրս է գալիս քարանձավից, փորձում հողի ուժը և համոզվելով, որ այն չի կարող դիմանալ իր ծանրությանը, վերադառնում է ետ։ Վանից ոչ շատ հեռու Վարակ լեռան վրա է Վասպուրականի ամենահարուստ և ճանաչված վանքը։ Վարակավանքը այսօր կիսավեր, իսկ նախկինում ահանա։ Յոթ եկեղեցի, Յեդդի Կիլիսե, այսպես են անվանում այստեղ։ Արքեպիսկոպոսի նստավայրն է եղել։ Սա 11-րդ դարի հայ առաքելական եկեղեցին է, որ հիմնադրել է Սենեքերի մարդրունին։ 1856-ին Պոլիսից Վանեցի Խրիմյան հայրիկը վերադառնում է Վան, Սուլթանի ֆերմանով և Պոլիսի հայոց պատրիարքի կանդատով ու ստանձնում Վարակավանքի Վանահայրությունը։ Մեկ տարի անց Վանքում հիմնադրում է հոգևոր ժառանգավորած վարժարանը, ուր դասավանդել է հայ դասական գրող Ռաֆին։ Իսկ 1858-ին վերսկսում է արծիվ Վասպուրականի հրատարակությունը, որը նախկինում Խրիմյան հայրիկը հրատարակում էր Պոլսում։ Խրիմյան հայրիկը դարձավ Պոլսի պատրիարք, իսկ հետագայում
ամենայն հայոց կաթողիկոս։ Վարակավանքը ոչնչացել է մեծ եղեռնի ժամանակ։ Սա Բերգրին է, հիմա կոչվում է Մուրադիե, գտնվում է Վանից 47 մայլ հյուսիսարևելքում։ Եղեռնից առաջ այստեղ ապրել են մոտ 2000 հայեր, իսկ հիմա աստված գիտի։ Մոտենում ենք Ղարսին, հեռվում տեսում ենք Հայաստանի լեռները։ Մեր մեքենայի ռադիոն սկսեց խոսել ու երգել հայերեն։ Ղարս Աշոտ երկաթի մահվանից հետո եղբոր գահը ժառանգած Աբասը 929 թվականին Ղարսը դարձնում է Բագրատունիների թագավորանից քաղաք, ամրացնում միջնաբերդը, կառուցում առաքելոց եկեղեցին։ Սայն վագոնն է, որտեղ կնքվել է Ղարսի պայմանագիրը։ Նրա դիմաց Ղարսի պայմանագիրը թուրքական կողմից ստորագրած Քյազիմ Ղարաբեքիր Փաշայի կիսանդրին է։ Եվ 1921 թվին ռուսների ճնշման տակ խեղաթյուրվեց հայազգի ապական։ Թանգարանի բակի բազում հայկական խաչքարերը, ներսում մեր Սուրբ Առաքելոց եկեղեցու երկու հրաշալի դռները, զանգակը տպավորություն էին ստեղծում, որ կարծես մենք հայկական թանգարանում ենք։ Ահա և մեր Սուրբ Առաքելոց եկեղեցին, դարձել է մզգիտ, առանց խաչի, առանց զանգակի, առանց իր դռների, բայց իր վեհությունն ու գեղեցկությունը չի կորցրել։ Ղարսի բերդը, որ ժամանակին մեր հայոց մայրաքաղաքի ամրոցն էր, թողաց Ղարսում գեդիապին, տունս շինված անդաշ քարով, Ղարսը թողաց Ղարսի այգին ու հայրենի երկինքը մով, և Կարինե Քոթանջանին անգամ չասաց մնաս պարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարով։ Պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ, աչքս է հեռում, թե Կարինե Քոթանջյանին տեսնեք Ղարսի փողոցներում, ասեք նրան չարենցն ասավ, մնաս բարով, մնաս բարով։ Բ
Բերթը եւ հետագայում կառուցված բաղնի։ Անցանք Կարսի հայոց տների մոտով եւ դժվար էր տեսնել, թե ինչպես է ժամանակը Կարսից հայկական հետքերը կամաց-կամաց վերացնում։ Հրաժեշտ տվինք Անի հյուրանոցին եւ ճանապարհ ընկանք դեպի Անի։ Անի չհասած կանգնեցինք այս հուշարձանի առաջ, որ կառուցված էր ի հիշատակ թուրք նահատակների, որոնց 1918-ին կոտորել էին հայերը։ Անցել են դարեր, հեքիաթես դարեր, շուրը թերիս պես ծարավ է։ 1001 եկեղեցիների քաղաք։ Անին գտնվում է Շիրակի Ախուրյան գետի աճապին։ Երկրի տնտեսական զարգացումն ինքնաբերաբար ծնեց այսպիսի կենտրոն։ Անի ամրոցի շուրջ ծնունդ առավ մի նոր քաղաք, որը Բագրատունիները 961 թվին հրճակեցին մայրաքաղաք։ Անին աշխարհագրական և ռազմավարական հարմար դիրք ուներ և գտնվում էր բանուկ առևտրական ճանապարհների խաչմերուկում։ Անին դառնալով մայրաքաղաք արագ աճեց ու կառուցապատվեց շքեղ շինություններով։
Batat Dunayum ez ind Dartelem khort kesamar Achim sirta Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա։ Նարեկացու, քուչակի պես լուսապսակ ճակատ չկա։ Աշխարհ անցիր, Արարատի նման ճերմակ գագաթ չկա։ Ինչպես անհաս փարքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։